Մասնակցում եք Երևանում կազմակերպող շաբաթօրյակներին։ Ոչ, որտեղ Երևանում չեմ բնակվում։ Իսկ ընդհանրապես ինչ կարծիք ունեք, մա շաբաթօրյակները անհրաժեշտ են։ Իհարկե, բավականին կեղտ է քաղաք։ Ոչ։ Այո, աշխատանքի վայր։ Իմ կարծիքով քաղաքացիները նույնպես պետք է մասնակցեն, որպեսզի արդյունավետ լինի սիրով, ոչ թե պարտադրված, ոչ միայն պարտադրված, ես այդպես եմ կարծում։ Ընդհանրապես, եթե շաբաթօրյա կազմակերպվում է, մասնակցում եմ, որովհետև գտնում եմ, որ դա շատ օգտակար նախաձեռնություն է եւ հանրօգուտ աշխատանք է։ Այո։ Իսկ ինչ կարծիք ունեք, դա լավ է թե պետք է աշխատակիցները, այսինքն հենց ովքեր որ աշխատում են այդ ոլորտում, իրենք մաքրեն։ Ու այդ լրացուցիչ օգնությունը այդ մարդկանց։ Ոչ, ճիշտ ասած, ո՞տեւ աշխատանքի վայրում եմ լինում այդ պահին։ Գիտեք թե ինչ արժեն կենտրոնում տեղակայված նոր ծաղկամանները։ Բավականին գեղեցիկ են, մոտավորապես ծաղկամանը առանձին 10,000 կարժենա է, ամբողջությամբ մոտ 50,000 կարժենա է ստում, որտեղ մետաղական կոնստրուկցիա, վարպետի գործ, ինչ-որ մետաղ թանկարժեք կարող է գրանցած լինել, չգիտեմ։ Դե ես այդ գումարներին չեմ հավատնում, որտեղ դրանք բոլորը ապստող գերում։ Այսինքն այն ինչ-թի որ ներկայացնում են, դրա երևի 10%-ն ընդամենը ծախսվել դրանց վրա։ Չէ, անկեղծ ասած տեղյակ չեմ։ Գնային քաղաքականությունից տեղյակ չեմ։ Դա արդեն հավանաբար մի 20,000-ի կարգի իմ կարծիքով, որովհետև մետաղյա աշխատանք կա, մետաղ կա, բավականին գեղեցիկ են։ Շատ լավ, ասեմ, որ յուրաքանչյուրը արժի 118,000 դրամ։ Օ՜։ Չեմ կարող ասել։ Երևի 3,000-ի կարգի բան է դա։ Չէ, խոսքը ամբողջության։ Դե երևի, չգիտեմ, մոտավոր։ 30 երևի, կարծում եմ 30։ Ասեմ, ինքը ամբողջությամբ արժի 118,000 դրամ։ Բավականին շատ է։ Քաղաքապետարանի կողմից կատարված նմանատիպ գնումներին կողմ եք։ Նու ավելի մարչելի գնով կարող է ձեռք բերել նույն հենց այդ ծաղկամանները։ Ուղղակի ինչպես միշտ կարող եմ մեջը փողել մտել։ Գիտեք ինչպես, ինչ ասեմ, ոնա գեղեցիկ է, պետք է։ Կարելի է բավարարվել ավելիք, չո, բայց ամեն դեպքում դա էլ իր նշանակությունն ունի։ Կարելի է նաև հնարավոր է սուխ միջոցներից տրամադրել։ Եթե իսկապես այդ կնով է գնաց, երևի չարժեր այդքան ծախս կատարել, բայց չեմ կարծում, որ այդքան թանկ լինին դրանք։ Իսկ ինչ վերաբերվում է կոլորիտին, դա իսկապես գեղեցկություն հաղորդում է հրապարակին կենտրոնական մասին։ Իմ կարծիքով մայրաքաղաքը պետք է լինի իսկապես գեղեցիկ, եւ այս ծաղկամանները եւ այս նստարանները գեղեցիկ, հաճելի կոլորիտ են հաղորդում։ Ու քաղաքի տեսքը կարևոր է, զբոսաշրջիկների համար էլ հաճելի է, աչքի համար։ Ինչ-որտեղ կարելի է զոհաբերել, չնայած դա հաշվարկի ենթակա է։ Ճիշտն ասած, երևի այս գազոնները ավելի հաճելի են, որտեղ շատ ժամանակ չէի նկատվում, որ այդտեղ ծաղիկ ադրված,